բան չկա։ Ինչ էր, սեսիոն։ Մտածում էի, սա վերջացնեմ ու իրավաբանական գնամ, բայց Չէ, լավ է, շատ լավ է։ Շոգի հետ լավ է։ Մազութի հոտ է։ Հա։ Magic մոտն ա, բայց Ես ձեզ էլ եմ, չէ՞, բերել։ Հա, մեզ տարել եք, մեզ էլ իստեղից բերել եք։ Այսենց երեքը տեղ եղել եք։ Հա։ Երկու տեղ եմ իջացնել, երևի Հա, հա։ Ապրեն տասների մոտ, հա։ Ապրեն, բայց ձեզ որտեղ իջացրի։ Դուրյան։ Դուրյան, այո։ Ինչ լավ բան ա գրած, չէ՞, ինձ չմոռանաս։ Ակտիվը։ Նայ, Ալեքս, ակտիվ։ Աշտարակի մոտ, չէ՞։ Հա։ Ճանապարհը հեշտ ճամփա է։ տեղ, ասես։ Դուռն էլ փակի, այն դուռը փակի։ Այ, սիրելի հետևորդներ ջան, բարի լույս։ Բարի լույսը մեր տնից, բարի լույսը իմ էս սիրուն, պայծառ, լավ խոհանոցից։ Դու ինտերնետ ես ուզում։ Չունենք է ինտերնետ։ Ունեմ, իմը կա Մի ինտերնետ։ րոպե։ Ուրա դե որ կա, սպասի։ Լուծումը չեմ անել։ Իմը կա։ Քունը մոբիլնիով ա, տենց պետք չի, մի րոպե, լալա։ Դու մամա ոնց ես։ Տեսել եք, չէ՞։ Ինչ տաք։ Ոնց չունեմ, ունեմ։ Էս ինչ ա։ Հա, հետա կա դա։ Տաք պայծառ օրով եկանք, հասանք թե ուր։ Շատ զարմանալու ա, որ կա ինտերնետ, այ։ Ուրեմն ես չեմ հիշում օրը։ Ինչևէ, եկել ենք, հասել ենք, ու հենց արդեն թունելն անցանք, վայ, զանգել եմ վարպետին, որ գա ծորակը դնի, էս էլ տղուս ասել եմ վերևից բերի, որովհետև վստահ եմ, էսա ցրտելու ա, ցուրտ ա, տեսաք ինչ մառախլապատ, սև, սև ու սև ամպեր էին։ Մամա, մամա, ոնց ես ինտերնետ։ Չկա՞։ Հա, ես կզարմանայի, որ լիներ։ Էսա ոնց է, ցավ տանը։ Մամա, ոնց ես ինտերնետ։ Ուրեմն, սիրելիներ ջան, էսա մի հատ մեր ինտերնետը միացնե։ Կարող ա ոնց ես։ Մի րոպե, բալա։ Բա ինչ ես գնալ ասում ոնց էր։ Չէի ուզում ավելորդ ինչ որ թե բաներ անել։ Հատա մամա ոնց ես, մամա, դու մամա։ Հանդարտվի մի րոպե, ախ։ Նկարներ ես չեմ հանի։ Նկարները էսա իրար հետ կհանենք։ Նկարները մինչև դու Էսա մի հատ մուծում անենք, ախպերոջ։ Այդ երգենք։ Չէ, ընկեր Գայանեն մեզ այսօր էր կանչում։ Բա դպրոցը։ Էն էլ դե բա տենում ես։ Կարող ես լավը դպրոցում։ Կամ կարող վաղ գաս։ Էս խի ա սխալ։ Ինչու համար։ Հա, եկեք էս անջատեմ ու արդեն կհասկանանք։ Ինչ բան ա էլի։ Չի եկել։ Համբերի բալիկս, համբերի, համբեր է, հոգիս համբեր է։ Так, շարունակել։ Որոշել եմ այսօր մոտդ գամ։ Վճարել։ Վճարեցինք։ Ահա, եկա։ Փառք Աստծո, որ վճարեցինք։ Մի խոսքով, էս կապը նենց հարմար կապ ա, չեք պատկերացնի, ոչ թե ամսվա վճարով ա, այլև օրա վճարով ու շատ ավելի հարմար ա, շատ ավելի, շատ շատերից հասանելի։ Ամպերը սև, սև ա, էսա ուր որ ա, սելավը թափիլը, թափիլտի, ասած մեր լոռեցիներին, եկեք խոսքս չպտտեմ, տենց ուզեցի, տենց էլ ասեցի, իմ բարբառից ես չեմ ամաչում, միշտ ասել եմ, ոնց ասեմ, էլ արդեն անհամբեր եմ, էլ չի լինում, որ սենց համբերատար ձևով սպասեմ, նենց եմ ուզում արդեն ստեղ կանգնեմ, մի լավ բան սարքեմ, մի լավ բան թխեմ, չգիտեմ, թեկուզ մի հատ վարունգ պամիդոր կտրտեմ, բայց որ ստեղ կտրտեմ։ Այ այդ կարգին, ուրեմն, էլ համբերությունս չի հերիքում, եթե անկեղծ, իսկ ես սիրում եմ անկեղծությունը, գիտեք, ասել եմ։ Ուրեմն շատ ապրեք, շատ շնորհակալ եմ, որ այդքան սիրուն բաներ կլեր, որ դուք ինձ գրեցիք, այնքան ես ինձ լավ զգացի, այնքան ես ինձ գնահատված ու ուշադրության կենտրոնում զգացի, որ չեք էլ պատկերացնի, սիրելի հետևորդներ ջան։ Շատ շնորհակալ եմ, Աստված առատապես օրհնի, համ ձեզ, համ էլ բոլորիս։ Ինչ ասեմ, տառոսը բոլոր նրանց, ովքեր որ իմ նման տարիներ շարունակ երազում են, կարևորը երազելն ա, վստահ եմ, որ երազանքներն իրականանում են, մի օր էլ կիրականանան։ Սիրելի հետևորդներ ջան, ու մինչև սուրճս եփի, բայց ես ուզում եմ եփի, ու նոր արդեն հանգիստ նստեմ, էս անկյունում կուզենայի մի հատ կլոր սիրուն սեղան ունենայի, որ տարածությունը շատ չվերցներ, էս կողմ, էն կողմ, էն կողմ, բայց թե հլա դեռ սպասել ա պետք, տեսնենք, տեսնենք ոնց կլինի, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն հեսա կոֆես եփի, դաժե կուզեմ մի կամֆորը վառած թողեմ, որ մի տեսակ լավ լինի, շատ ա սառը, չոթափոխած, էս ներկի, մերկի հոտերը մնացել ա, մաման դե առավոտ գնում, երեկոն ա գալիս, արդեն գործ ունի, ինչ ասեմ, Միկրոյիս տեղն էլ ա շատ լավը, աերոգրիլի մասին մոռացել էի, որ ունեմ, աերոգրիլն էլ մի քիչ վերևից կլինի, ասել եմ, այդ հարցն էլ կլուծեմ, սիրելի հետևորդներ ջան, ու մի արդեն իմ խոհանոցում ոնց նստեմ, որտեղ նստեմ, ոչ մի տեղից ու դիրքից չեմ ամաչի, որովհետև ամեն ինչը իմ սրտով ա։ Շատ ասում եք, որ այստեղ ոչ մի բան չդնես, էս չանես, էն չանես, ապրեք, էս էն դեպքը չի, որ ասեմ, թողեք, ես կարամ ես իմ տեղը որոշեմ, չէ, ընկերովի հավեսով մեր համար զրուցում ենք, ոնց ասեմ, որ եթե մանավանդ ճիշտ եք ասում, այո, ես էլ որոշել եմ, որ ոչ մի բան չդնեմ, որովհետև չեմ ուզում այս սիրունությունը փչացրած լինեմ, ավելորդ սենց բարձեմ ու դնեմ, չեմ ուզում, իրոք չեմ ուզում։ Միմիայն թարմ ծաղիկներ եմ դնելու, տեսնենք ոնց կստացվի, ինչ կստացվի, մի խոսքով, ուրիշ ոչ մի ավելորդ բան։ Այս մեր օրերի մասին, այսքան օր գնացինք Երևան, որ ճիշտն ասեմ, մի քիչ էլ նեղված եմ, որովհետև հիշում եք, որ ասում էի, մի տեղ, տեղից տեղ, որ տնից տեղից կտրվում ես, ուզում ես մի քանի բան առաջ գցած լինես, Էն ինչի համար որ գնացել էի երկրորդ գործով, ցավոք սրտի չեղավ, չեղարկեցին ժամանակավոր, մինչև պայմանավորվածություն ունեմ, ույ, ցուրտ ա։ Այդ վաղտ արդեն կգնանք, բայց այս դիրքին ինձ հարմար չի, գիտեք, չէ, այնքան անսովոր ա սենց էս կողմից նկարահանում անելը։ Մինչև տենամ ինչ եմ անում, կամ են գիրք սեղանս եմ բերելու, դնեմ տենամ, ոնց կստացվի։ Շատ լավ օրեր ունեցանք, շատ։ Այնտեղ մորքուրիս աղջիկն է ասում, արի գնանք, էս ինչ տեղ է, էն ինչ տեղ է, ասում եմ, չէ, ասում է, դե գոնե Թումոյի այգի, ասում եմ, չէ։ Այս անգամ ես եկել եմ այս մարդկանց հյուր ու չեմ ուզում ոչ մի տեղ գնամ։ Մեկ էլ, սիրելիներ ջան, Արմինեն ա գրում ու գրում, գրում ու գրում, դե մարդը նորմալ սիրուն ձևով իր հավեսով գրառումների մեջ ենք մտնում, ինչը որ շփման տարբերակ ա։ Մեկ էլ ասում եմ, ու այնքան թարս պահի ինքը ինձ գրեց, ասում ա, թեկուզ գազ մեկ համոլ, տեղից ոնց որ սենց սիրտս գեշ նեղվեց, էլի ասում եմ, վայ, ինչ թարս էր, մի ժամ էլ չկա, որ ես մեկ համոլից եկել եմ, ու Մի խոսքով, պայմանավորվեցինք, հանդիպեցինք, մի հրաշք անձնավորություն, մի լավ անձնավորություն, հավեսով, ժպիտը դեմքին, շատ լավ մարդ էր։ Ի դեպ, էտեն օրն էր, որ գնալու ենք ռեստորան։ Ռեստորանում էլ չասեմ, թե ինչքան արտակարգ ու լավ ժամանակ ենք անցկացրել, բառերս չի հերիքի, որ ես դնեմ ու այդքան տենց նկարագրեմ այն ապրումները, այն զգացողությունը, այն հաճելի ժամանակը, որ կոնկրետ ես ունեցել եմ, ի սրտե ցանկանում եմ բոլորիդ, որովհետև շատ-շատ լավ պահեր ենք ունեցել, շատ հավեսով ժամանակ ենք անցկացրել, շատ հաճելի կազմակերպած էր Սամսոնը, ինքն էր կազմակերպել, մի խոսքով տեսանյութը մոնտաժելու հետ ա, տեսնեմ երբ եմ հարմարացնում ու կտեղադրեմ մի քանի րոպեով, կտեսնեք, շատ սիրուն տեղեր, իրոք արքայավայել տեղեր, իրոք անունին համահունչ տեղեր, շատ ամեն ինչը բարձր մակարդակով, ուտելիքները համեղ, սեղանի դասավորվածությունը շատ լավը, շատ մեկը մյուսի հետ համահունչ։ Դրան զուգահեռ աշխատակիցները շատ բարեհամբույր ու, այն որ ասում ա պահանջվում է, բարեհամբույր ու բարետես արտաքինով աշխատողներ, իրոք այդտեղ հենց այդ տարբերակն էր, թե հանդիսավարներ, նորմալ, մի խոսքով, անգամ մատուցողները միշտ շատ ուշադիր, թեպետ այսօր բոլոր կողմերում էլ այդպես ա, բայց մեր քաղաքում կարգերը մի քիչ այլ են, դե Երևանը Երևանն ա, Երևանում լրիվ այլ են, այնտեղ եթե վերցնում ես փաթեթ, փաթեթն ունի իր մեջ ներառված և անակնկալների բաժին, և, այսպես ասած, իրանց կողմից ինչ-որ մի բան, մուլթերոսը որ չէր ուզել Սամսոնը, իրանք մեկա բերել էին։ Երեխեքը շատ ուրախացան, անգամ մեծահասակներս ուրախացանք, որովհետև այսօր մի տեսակ պահանջարկ ունեցող բան ա, չէ՞, այդ մուլթերոսները։ Շատ հավեսով ժամ, իրոք իր անունին լավ տեղեր, արքայական, արքայազոր, շատ սիրուն, ու ստեղ էլ եմ էլի մեկ-մեկ ասում՝ փառք քեզ Տեր, շնորհակալ եմ քեզ Տեր։ Հիմա այն վերջը պիտի նորից ես իմ երազանքները միշտ էլ բարձրաձայնել եմ ու բարձրաձայնելու եմ, քանի որ երազանքներ քանի դեռ ունես, քանի դեռ երազում ես, հույս ու հավատ ունես, չէ՞, ապրելու, լավ ապրելու հանդեպ։ Տարիներ առաջ, ինչի՞ չէ, ես չեմ էլ ամաչի, ես երազել եմ, որ տեսնես կգա իմ կյանքում այնպիսի մի ժամանակաշրջան, որ ես գնամ մի սիրուն սրճարանում մի բաժակ սուրճ խմեմ, կամ մի հատ հաճելի միջավայրում, հաճելի տեղ, այսպես ասած, մի կտոր հաց ուտեմ իմ բարեկամների հետ։ Ու այստեղ էլ կրկին անգամ համոզվում եմ, որ այո, երազանքներն իրականանում են։ Երեխեք, վարպետը եկավ, ինչքան լավ բան ա, պարտաճանաչ մարդ է, այնքան հարգում եմ ես այն մարդուն, ով սիրում ա պարտաճանաչ լինելը, մինչև տուն եմ հասել ու 10-15 րոպե անց իրանք արդեն եկան, այնպես որ կնկարենք հետո։ Ծորակս դրեցին, բայց այսօր որ դժվար է ասել։ Դուրս գա։ Երեխեք, թաց էլի, թազա ապրանքը ճաքած, հետն է զանգում ես խանութ, Ասում ես, ճաքած է, ասում է, բեր տենամ։ Է, հա, տանես, տեսա, հետո ինչ պետք է անես։ Տենանք ոնց առնելու, ինչ առնելու։ Այս ինչ է, սենց մի բան էլ մնացել է։ Ինչևէ, նեղվեցի մի քիչ, սիրտս նեղվեց։ Ինչի որ ամեն ինչը դժվար է առնում, էլի։ Ինչու՞։ Էդ ինչու է։ Так не клей, вода стойкий клей են սկսել։ Ինչ կլինի, չգիտեմ, չգիտեմ ու էլի չգիտեմ։ Այդ էստեղ։ Էս փակեցինք ու եկեք մի քիչ զրուցենք, սիրելի հետևորդներ ջան, հետո անցնենք Ալեքսն դեղ իրա գործերով է, ես էլ ինչ եմ ուզում ցույց տամ, իմ գնումներից եմ ուզում ցույց տամ։ Ասում եմ, չէ, ինչքան ուզում ա, որ պլանավորում ես, գնաս ու ոչինչ չանես, միևնույնն ա, վեշերով գնում ես, վեշերով գալիս ես ու լրիվ նույնն ա ստացվում, չգիտեմ ինչու է այդպես, համենայն դեպս այդպես ա։ Էս մեր փոքրիկը, որ տարել էի, սա պետք չէ։ Ստեղ քաղցրն է, Արմինեի տված, Ալեքսի համար էլ տվել, քանի խոսեցինք Արմինեից։ Էս էլ ինձ ասում ա, վայ, ասում եմ, պետք չի, էս կողմ, էն կողմ, ասում ա, դե Ալեքսի համար եմ բերել։ Տոպրակ Ալեքսը բացում ա, ասում ա, մամա, էս քոնն ա, մի խոսքով նկարել եմ, տեսել եք, բայց բացեցի ռիմոտը, տենց ցույց տվի, ձեզ ցույց չեմ տվել։ Նայեք ինչ ա սիրուն, լավ ափսե ա, սպիտակ։ Կրկին անգամ շնորհակալություն Արմինեին։ Զգում եմ, որ հոգնել եմ, բայց թե եկեք շարունակենք։ Այս բաժակներից եմ բերել, ինքս էլ ինձ մի երևելի, ես իմ թե ինչ չի, բայց չգիտեմ ինչի ինձ դուր եկավ, ինքը պարզ, հասարակ, շատ ճոխ ու ես իմ սենց ինչ բաների մեջ չի։ Իրան կարա իր հատով գնեիր, կարա իր սենց տուփով, նուրբ, սիրուն, մտադրություն ունեմ երկուսը իմ ընկերուհիներին նվիրեմ։ Տուփի մեջ 6 հատ է։ Հետո, այս ինչ ա, այս մազերի ներկ ա, սովորական սև ներկ։ Այն օրը տղուս հետ որ Սիթի էինք մտել, սենց շամպուն իրա բալզամով, շատ-շատ հավանում եմ ես այս շամպուն բալզամը։ Ստեղ էլ կա, ուղղակի որ մտել էինք, հավեսս տվեց։ Ասեցի, մի լավ բան առնեմ, ինձ պետք ա կան իհարկե։ Այս թող մնա, մեկ էլ այստեղ, այ էս սիրուն թեյնիկ եմ առել, որ ես շատ-շատ էի ուզում։ Այստեղ նայում էի ու չէի գտնում, հետաքրքիրը մենակ դա ա։ Նայեք, ինչ լավ թափանցիկ, սիրուն։ Սա միանգամից հենց կգնամ լվանալու, բայց այսօր քանի որ սոսնձել ա, թազա ապրանքը սոսնձած, շատ նեղվեցի, շատ։ Էդ նաբորն էլ ասում ա, այնքան թանկ ա, որ չես կարա պատվիրես, դրա համար չգիտեմ ինչ լինի։ Ինչևէ, էդ լվանալու կգնամ։ Սիրելիներ ջան, սա էլ արդեն իսկ կախվի սրա հետ միասին։ Լավ է։ Էդ այդպես, էս իմ գնացուցակը, ինչպես միշտ, ինչ էի առել City-ից, 7700 դրամ։ Այդ մի երկու բանն էի առել։ Հետո, մի բանի մասին էլ եմ ուզում խոսամ, մնացածի մասին էլ չեմ ուզում, որովհետև վախ կա, որ ամեն բանը չես, չէ, սենց ուզում ասես, ամեն դեպքում, ճիշտը այդպես եմ համարում, մեկ-մեկ շատ անկեղծությունից շատ քննարկման մեջ ես ընկնում, դրա համար այսուհետ մի քիչ ուրիշ ձևով ուզում եմ խոսամ այս տոպրակի պարունակությունից, նորից գնանք էլի Սամսոնի ծնունդ, երեխեք, դե ֆոտոնկարիչ կար, ու մարդը գալիս իրա գործը սիրուն անում էր, նկարում էր, հարցուփորձ անում, մեկ էլ նայեմ, որ Ռոբերտը բերեց ու էս նկարը, ասում է, էս քեզ, որ հիշես, եկել եմ, եկել է Սամսոնի ծնունդ ու օպպալա, լավ էլի։ Ես սենց մտքիս մեջ մտածում էի, բայց թե չբարձրաձայնեցի, ասում եմ, այ Տեր Աստված, բայց ես հո մենակ չեմ եկել, բա իմ տղեն։ Էս էլ ես ու Ալեքսս։ Ես բնականաբար իմ շնորհակալությունը հայտնեցի ու մտքումս միտք առաջացավ, ասում եմ, սենց տեղերից ի՞նչն ա հիշվում, տարածքը, տեղանքը, չէ, մի հետաքրքիր հիշարժան պահ ու նկարներից լավ հիշողություն իմ կյանքում ես չունեմ։ Այսպես, սա ուրիշ գիներ, սրանք ուրիշ գին են։ Հետստե նայեք էլի, էս ինչքան սիրուն ու լավ նկար է։ Շատ, շատ սիրել եմ էս նկարը, շատ, չափից շատ։ Սա երևի իմ ննջասենյակում կդնեմ, որովհետև շատ, շատ ա դուրս եկել։ Ասեք, որ էս նկարն էլ ա սիրուն, ուղղակի իմաստ չուներ այդքան տեն շրջանակի մեջ դնեի։ Սա էլ ա սիրուն։ Դե սրա մասին էլ չեմ ասում։ Սա էլ ա սիրուն։ Ու մեր համար սրանից լավ հուշ այդ օրվա համար մեկ էլ կլինի սա։ Մնացածը պարզ ա, որ լրիվ անցողիկ բաներ են, լրիվ։ Այստեղ ունենք էլի քաղցր տոպրակ, որ միշտ Թամարան ա Ալեքսին ուշադրություն դարձնում ու ես դեռ չեմ հիշում տենց մի դեպք, որ առիթների դեպքում, պետքի դեպքում, հանդիպման դեպքում, հա, միշտ Թամարան իր ուշադրությունը Ալեքսին ա ցույց տալիս։ Մի խոսքով, չմանրանամ, սենց քաղցր բաներ ա։ Սա էլ էր Արմինեն բերել, ուղղակի եկել հասել ա ստեղ։ Այսենց մի տոպրակ լիքը քաղցրավենիքներ, սենց չիպլատիկ բաներ, մի խոսքով, հատ-հատ իմաստ չկա այդքանը ցույց տալու։ Ու հիմա ասելիքս ինչ ա, որ սենց Ալեքսն այնքան էր ոգևորվել, այնքան էր ոգևորվել, եկել ա իրան աղայտի, դե գիտեք ոնց ա ասում, մամա ջան, կյանքս, ես զգում եմ, որ իրան ինչ որ թե բան ա պետք, ասում եմ, ինչ ա պատահել, Ալեքս ջան, ու ասում ա, մամա ջան, այնտեղ բոլորը նկար են առնում, արի գնանք, մենք էլ առնենք, ես դե բանից անտեղյակ, այնտեղ սրահում նստած էի, մեր բարեկամների հետ ասում ենք, խոսում ենք, մեր ժամանակն էինք անցկացնում, իրա վրա էլ այնքան վստահ էի, որ գիտեի ոչ մի չարություն, ոնց, ոչ մի անշնորհք պահվածք, ոչ մի բան չի անի։ Ինքն էլ ինձ ասավ, մամ, կարամ դուրս գնամ, ասի, բայց ոչ մի ավել բան, հա, մամա ջան։ Ու իմ տղեն գնաց, իրա համար այդքանը ինձանից շուտ տեսել էր, սիրելի հետևորդներ ջան։ Գնացի, նայեցինք, այս նկարները լրիվ ընտրել ենք Ալեքսի ճաշակով, բացառությամբ այ էս մեկը։ Այս մեկը իմ համար շատ, շատ յուրահատուկ նկար ա, շատ հաճելի նկար ա, այնքան ջերմություն ու տաքություն կա այս նկարում, չգիտեմ, որ պահի տակ սենց խոսքերս չի էլ հերիքում, սիրելի հետևորդներ ջան։ Ու իրոք նկարը լավ հիշողություն ա, մինչ այս հեռախոսները սենց մոդայիկ դարձան, ժամանակակից շտեմարանը ոչ թե նկարների ալբոմն ա, այլև հեռախոսի գալերեա հատվածը, չէ, բայց ես չեմ սիրում տենց, ես ընտանեկան ալբոմին մեծ տեղ ու նշանակություն եմ տալիս, սիրում եմ, որ ունենամ իմ ընտանեկան ալբոմը, որ, ոնց ասեմ, որտեղ զետեղված են իմ սիրելի նկարներից մեկն ու մեկը կամ մի քանիսը մի խոսքով։ Այդքանը։ Հիմա, սիրելիներ ջան, ուզում եմ կամաց-կամաց մաքուր ու կեղտոտ անել, տեղավորել, դասավորել, դուխս ընկավ մի այլ կարգի, որ այսօր ուզում էի մի քիչ մաքրություն անեի, լվանայի, սենց փռեի ու թողայի գնայի, բարձրանայի վերև, բայց փաստորեն վռազող տղա չի լինում էլի, հո զորով չի։ Երևի թե ես չեմ վռազել համբերատար սպասելուց հետո, 9 տարի հետո արի ու տես իմ մոտ եղավ տղա, մեր մոտ եղավ տղա, մի խոսքով։ Նեղությունը շատ-շատ եկավ, շատ սենց մի տեսակ թևաթափ եղավ, որ թազա լվացարան ու տակոնենց ճաքած այդ պլաստմասով, որ նեղվեցի մի այլ կարգի, չգիտեմ։ Ամեն դեպքում հավաքվել են սև, սև ամպեր, ինձ թվում է այս օր որ անձրև ա գալու, ես էլ մտածում եմ ընթրիքի նման մի բան անենք, մի պատրաստություն տենամ, երևի ձու խաշեմ, վարունգ, պամիդոր, տենց բաներ սառնանում պետք ա որ լիներ։ Մի խոսքով էլի փորձենք մեր ընթրիքն անենք ու սենց բարձթողի վիճակում թողեմ, բարձրանամ վերև, տեսնեմ ինչ ենք անում ու ոնց ենք անում։ Այս մի շաբաթն էս ոնց հատավ, ես չգիտեմ, ընդհանրապես մայիսը մի տեսակ շատ շուտ անցավ իմ համար, գալուց էլ, քանի որ էլի տնից տուն տաքսին էինք վերցրել, այդ տաքսիից ենք օգտվել, սիրելիներ ջան, 4 տեղանոց մեքենա էր, մի ուղևորն արդեն իսկ նստած էր, ու մենք էինք Մասիվի կողմից, մարդը ինչ արավ, գնաց, այն ձևի կրճատ ճանապարհով դուրս եկավ, որ եկանք, ճանապարհը մեզ բերեց, հասցրեց դեպի Հարթավան, ու այդ ինչ պռոբկա էր այդ ժամին, 3:30 ենք դուրս եկել, մի ահավոր իրավիճակ էր, որ չորրորդ մասիվից մինչև հասել ենք Մեգամոլ, երևի մի կես ժամ այ այդ պուճուր տարածքը, կոպիտ ասած, երկու կանգ առա, բայց էդ ինչ էր կատարվում, անասելի ու աննկարագրելի էր։ Էս էլ սիլիկոնն ա չորացել, սենց մնացել, գլուխս ընկավ, ժողովուրդ։ Դժվար էլի, ոնց որ սենց ամեն ինչը սենց բոթելով ուզում եմ առաջ տանեմ ու ներվերիս հաշվին, հույզերիս ու մտածմունքներիս հաշվին, ասամ չի էլի, ինչի ապրանք եք վաճառում, այ ձեր ցավը տանեմ։ Բա դուք ձեր ապրանքի հանդեպ, ես որ շինարար չեմ, ես չգիտեի, որ դասկի կարա ճաքած լինի, կարա սենց լինի, կարա նենց լինի, ես այդքանը իրոք չգիտեի։ Ու հետո որ իմանայի, կքանդեի, կնայեի ու նոր իմ համար ուրախ-ուրախ կգայի տուն։ Այդքան բան չգիտեմ։ Բայց ոնց եմ սիրում մարդու պարտաճանաչ տեսակը, մինչև տուն եկա, 10 րոպե չանցած մարդիկ եկան, իրանց գործը ավարտին հասցրին, որովհետև պարտաճանաչությունը լավ բան ա։ Ու ոնց են ասում, ամեքի բանը չի։ Արի ու մի ասա։ Այդքան բան։ Ինձ շատ-շատ էի գրել, որ այս մասը կփչանա, այս ցածր բարձրը, երեխեք ջան, այն որ վերջի պահին ա բերել, դրել, տակը բարձանալու ա, սենց չի մնալու, այնպես որ շնորհակալ եմ, որ այդքան ուշադիր ու հետևողական եք, իսկ ինչ վերաբերվում ա, որ սառնարանն ու գազը չի կարելի իրար կողքի լինի, էս լինի, էն լինի ու էն լինի, ես այս գազի վրա չեմ դնելու կամ մեծ պղինձներով ես իմ չէր անելու, իմ օրվա ճաշն եմ եփելու, մեծ պղնձի դեպքում այնտեղ էլի խոհանոց ունենք, էդ էլ չլինի, դրսում էն կլոր գարել կեքից ունենք, պետքի դեպքում կդնենք, կօգտագործենք, իմ անելիքը նորմալ ձևով կարվի, այնպես որ այդքան մեկ անհանգստանա, այս բարձր ու ցածրի համար ճիշտ էիք, շնորհակալ եմ շատ, բայց ես հաշվի էի առել, այնպես չի որ չէի նկատել, ճիշտ ա, շատ բաները ձեր խորհուրդները վերցնում եմ, լսում եմ, օգտվում եմ ձեր խորհուրդներից, որովհետև մենք բոլորով ենք, չէ, միասնական, մենք բոլորով ենք, մեկս մյուսիս բռնած պետք է առնենք, էլի սենց ասեմ ու այ տեսեք անգնացին, մոռացա ասեմ, բա կառնես, Աստված ջան, ուղեղս տեղում չէր։ Մի հատ էլ վեր ունեմ կառնեզի համար կանչեմ, կառնեզն էլ հիշում եմ, որ գրել էիք քիվ հայերեն տարբերակը։ Հիմա ինձ ինչ ա նմանեմ, գնամ փուռ, լավաշ առնեմ ու նախապատրաստվենք ընթրիքի, որովհետև էսա մամաս էլ կգա ու կանցնենք մեր առօրյա բնականոն կյանքին։ Տրամադրությունս տարօրինակ ձևի իջավ, զուտ այդ պոկվածի խաթր, ճաքածի խաթր։ Տենանք հլա այդ կլեն ինչ կանի, կպահի, չի պահի, ինչ կանի ու ոնց կանի, էդ էլ արդեն մեծ հարց ա։ Մեկ-մեկ ասում եմ, չէ, որ դա իմն ա, կարա տենց լինի, բայց թե սառը գլխով էլ որ դատում ես, բոլորի հետ էլ կարա տենց բան լինի, կապ չունի ումն ա ու ումը չի։ Ինչևէ, այս պահի համար երևի թե այսքանը, չեմ ուզում այս սիրուն կահույքի վրա այս թափրտած խառը բաներ լինի, ուզում եմ հավաքեմ, տեսքի ու շնորհքի բերեմ, այս բաները տանելու ենք վերև, կամ կարող է մեկը թողամ ստեղ, այս երկուսը տանեմ վերև ու անցնենք մեր առօրյան, սիրելիներ։ Այնպես որ այս պահի համար այսքանը, մինչև տեսնեմ որտեղ կհանդիպեմ։